Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, եթերում է Խաչմերուկ հաղորդումը։ Այս շաբաթ հաղորդումը սկսելու են Վահրամ Փափազյանի խոսքերով՝ «Չի մեռնում երբեք այն ժողովուրդը, որն ունի թատրոն»։ Եվ ահա հայկական թատրոնի շունչը այստեղ բերել են Միացյալ Նահանգներ տաղանդաշատ դերասաններ Ռաֆայել Երանոսյանը, Լուիզա Ներսիսյանը, Անդրանիկ Հարությունյանը եւ Արփի Գաբրիելյանը։ Ողջույն, բարի գալուստ, ինչպե՞ս եք։ Ողջունում ենք։ Ողջույն։ Շատ ուրախ ենք ձեզ հյուրընկալել նամանավանդ նման հիանալի առիթով, իսկ առիթը փակագծերը կխնդրեմ, որ բացեք, ով է պատրաստ առաջինը խոսել այդ մասին։ Երևի թե ես կսեմ, ողջունում եմ, ես էլ ձեզ եմ ողջունում, Սվետլանա ջան, և ողջունում եմ հեռուստադիտողներին, ովքեր որ այս պահին սենց հիացած դեմքերով մի փոքր հոգնած գործից հետո վայելում են այս գեղեցիկ հաղորդումը։ Իրոք շատ ճիշտ ասացիր, բերել ենք քաղաքից, Երևանից, Հայաստանից թատրոնային շունչը, սեպտեմբերի 5-ին եւ 7-ին Beyond the Stars թատրոնում տեղի կունենա մի հրաշալի ներկայացում, շատ լավ ներկայացում, կոմեդի ժանրում, Scotch and Whisky ներկայացումը, որտեղ զբաղված եմ ես, ձեր խոնարհ ծառան, Լուիզա Ներսիսյան, Անդրանիկ Հարությունյան եւ Արփի Գաբրիելյանը։ Եթե չեմ սխալվում, առաջին անգամը չէ այստեղ այս ներկայացումը։ Այո, այս ներկայացումը 2 տարի շարունակ խաղում ենք Հայաստանի թատրոնում, Կամերային թատրոնում, լեփլեցուն դահլիճներով, ասեմ, որ 13 թվականին ինքը ստացավ երիտասարդական լավագույն ներկայացում։ Ահա։ Կոչումը։ Կոչումը, այո։ Եվ որոշեցինք այդ ներկայացումը բեր նաև մեր սփյուռքահայ ամերիկացին ներկայացնելու, ամերիկա բնակ, որովհետև արձագանքները շատ էին եւ շատ էին ուզում այստեղ էլ դիտեն ներկայացումը, մեր ընկերները, մեր ծանոթները, ովքեր դիտել էին ներկայացումը։ Եվ վերջապես ստացվեց այնպես, որ Global Arts-ի միջոցով մենք կարողացանք այդ գործը իմի բերել եւ կարողացանք հանդես գալ արդեն սփյուռքահայ հանդիսատեսի արջեր։ Ահա։ Ես գիտեմ, որ այս Միացյալ Նահանգների շրջագայությունների ընթացքում ձեր ընտանիքին միացավ Արփին Գաբրիելյանը, որպես նոր դերասանուհի այս ներկայացման մեջ, ինչպես ստացվեց ինտեգրումը, ինչպես ստացվեց գաղափարը եւ հեշտեր արդյոք։ Իմ ջելոզ ես ներուսին կարելի չէ արդյոք։ Ես ասեմ, որ Արփին Գաբրիելյանի առաջին դեբյուտն է, այսպես ասած, առաջին անգամ բեմ բարձրանա ու այնպիսի բեմ, որ ունի Կամերային թատրոնը, իրականում հրաշք բեմ է։ Այո, իսկապես դա մտերմիկ մի դալիճ է, որտեղ դերասանի փողը Կամերային թատրոնի բեմում հանդես գալը դա շատ մեծ պատասխանատվություն է, իսկ Արփինեն այդ պատասխանատվությունը վերցրել է իր վրա եւ հրաշալի այս ներկայացման մեջ հանդես է գալիս, կերպարը կերտում է իր։ Շնորհակալ եմ, Անդրանիկ։ Ինձ համար իսկապես շատ պատասխանատու եւ նաեւ շատ հաճելի պարտավորվածություն է հանդես գալ Կամերային թատրոնի կազմում եւ հանդես գալ մանավանդ այս ներկայացում, որովհետև այս ներկայացումը արդիական է իր տեսակով եւ յուրաքանչյուր ժամանակաշրջանում, յուրաքանչյուր քաղաքի եւ յուրաքանչյուր ազգի հանդիսատես կհասկանային, որովհետև այն վերցրած է կյանքից եւ շատ արդիական է, մանավանդ այսօր։ Ես կարծում եմ, որ մեր ամերիկաբնակ հայրենակիցները շատ կսիրեն ներկայացումը, եւ քանի որ 2 օր է, սեպտեմբերի 5-ին եւ 7-ին, ովքեր որ չհասցնեն սեպտեմբերի 5-ին, կարող են գալ սեպտեմբերի 7-ին, որովհետեւ իսկապես շատ մեծ բամբաց կթողնեն ներկայացումը, որ արժի դիտել։ Այո, ներկա չգտնվելով։ Եթե չհասցնեն ամսի 7-ին, կարող են գալ Երևանում վայելել։ Դա էլ տարբերակ է, ինչու՞ ոչ։ Այ ներկայացման վերնագրի մասին խոսելով, սկոչ եւ վիսկի, հա, ես երևի թե հարյուրավոր այն մարդկանցից մեկն էի, որ սկոչը ենթադրաբար մտածել էի, որ խոսքը շոտլանդական խմիչքի մասին է, իսկ վերջի վերջո այստեղ պարզեցի, որ դա այնքան էլ այդպես չէ։ Հենց հատուկ է այդպես արված, որպեսզի այդ բարախաղը աշխատի։ Այսինքն ներկայացումը դիտողները արդեն հասկանում են, չնայած գովազդից էլ արդեն երևում է, որ սկոչը մենք թեյպ նկատի ունենք։ Սկոչը իր ուրույն դեր ունի այս ներկայացման մեջ, չէ՞։ Ավելի շատ ինձ վրա են օգտագործում հենց այդ սկոչը, կապում են աթոռից, մի խոսքով են ամեն ինչը։ Եվ ոչ միայն սկոչն են օգտագործում Ռաֆայելի վրա, այլ նաև շշեր, որ անընդհատ կոտրվում են գլխին, բայց իրականում այդ կոտրվածքները, շշի կոտրվածքների մասին է խոսքը։ Դե բնականաբար չէր կարա գլխի կոտրվածքը։ Վերջում շատ ավելի հուզիչ տեսարանի է տանում այն իմաստով, որ ընտանիքը դեռ չեն խոսել, չէ՞։ Դեռ չեն խոսել։ Ահա հենց հաջորդ հարցը ուզում եմ։ Ես ուզում էի խոսել այն մասին, այ խոսում էինք բնականաբար, որ սա արդիական թեմա է, բայց չնշեցինք վերջի վերջո հանդիսատես հերոսայտով սպասում է, թե այդ ինչ թեմա է քննարկվելու, որ իմանան իրենց հետաքրքրում է, ներկալինեն թե ոչ։ Խնդրում եմ։ Ուրեմն ասեմ այսպես, ներկայացումը այնպեսի ներկայացում է, որ տարիքային սահմանափակում չկա։ Դե բնականաբար չի կարող 7 տարեկան երեխան ինքը մանկական չի, ինքը ավելի նենց երիտասարդական եւ բարձր ներկայացումը
մի թեմայի մասին է, որ յուրաքանչյուրիս հետ ոնց էլ ուզում է լինի, պատահած կլինի այդպիսի դեպք, որ կին… Չէ, եթե թեք ուզում ես հետ պատահած չլինի, անպայման լսել ենք այդ դեպքի մասին, կամ մեր հարևանի, ազգականի հետ ինչ-որ… Կնոջ տղամարդու փոխհարաբերության, սիրուհի, սիրուհու փոխհարաբերությունը, գողի, որ այդ ամեն ինչին ինքը ականատես է լինում, տեսնում է, լսում է, ինքը ամբողջ ընթացքում թաքնված լինում, այդ ամեն ինչը տեսնում է, լսում է, բան, վերջում տենց համախմբվում են, ամեն մեկ իր ճանապարհն է գտնում և ամենավերջում ներկայացում է ողողվացի համ հումորով, համ տեսակ սենց տխրությամբ, մտածելու տեղ է տալիս և ամենավերջում գալիս է եզրափակվում է մի հատ շատ սիրուն բանով, հեփի էնդով ավարտվում, որ իրոք Երևանում, ես կարող եմ Երևան, քանի որ Երևանում ենք մենք շատ խաղացել այս ներկայացումը, հանդիսատեսը վերջում շատ բուրն է արձագանքում, որովհետև եթե այս ներկայացումը գալիս դիտում են սիրահար զույգերը, ընթացքում իրանք կռված են լինում, հաստատ ներկայացման վերջում իրանք սենց մի հատ իրանք իրար նայում են ու ասում են, մենք էլ չենք անի, չէ՞, մեր հետ էս բան չի լինի, չէ՞, ու իրանք սենց ինչ-որ մի հատ սենց դուրս գնալուց, ներկայացումից գնալուց, արդեն տեսնում ես ջերմություն նրանց դեմքին, տեսնում ես սենց ժպիտ, ու այդ ամեն ինչը պարզադառնում, որ ներկայացումը ինքը արդեն ինք իրա տեղ ունի և ինքը գրավել է արդեն հանդիսատեսի համակրանքը։ Ու ես վստահ եմ այն հերոստատիտող, ովքեր որ այս պահին դիտում են մեզ, եթե նրանք այցելեն, տեսնեն, ես վստահ եմ, որ հաստատ հաջորդ օրը հարևանների հետ նստելուց, զրուցելուց կամ ընկերների մանք ասեն, վայ, երեք գնացինք ներկայացման ու մեծ բավականություն ստացանք, ափսոս, որ դուք չտեսաք այդ կենթանի շփումը, այդ ամեն ինչը չզգացիք հենց Հուսամ մեր հերոստատիտողներից ոչ մեկը բաց չի թողնի այս առիթը, խոսելով դերերի մասին, հա, ներկայացման ընթացքում, որքանով որ ես հասկացա, դու դերակատարն ես այն տղամարդու, որը երկու քարի արանքում երկու գեղեցիկ կանաչ արանքում է։ Չէ, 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 այդպես չեմ։ Ուրեմն ներկայացման հերոսներից մեկն եմ, որ մարմնավորում եմ հենց ամուսնու կերպարը, սեմի կերպարը, չեմ ուզում շատ փակագծերը բացել ներկայացման, գալիս եմ տուն, որպեսզի դիմավորեմ ընկերուհուս, որ ընկերուհիս գա և մենք միասին ինչ-որ մի տենց խնջույք կազմակերպենք, բայց այդ ամեն ինչը գալիս է կինս, մի խոսքով շշով հարվածում է ինձ։ Այն մնացածը թող հերոստատիտողները։ Հա, մի խոսքով, այսպես ինքը հետաքրքիր բան է, չեմ ուզում շատ փակագծերը բացեմ, ամենակարևորը, որ ես ամենավերջում շատ ճիշտ ընտրություն եմ կատարում, ու ես չեմ փոշմանել իմ ընտրության համար։ Կարող եմ ասել, որ ներկայացման ընթացքում գիտեք ինչն է ամենակարևորը, որ յուրաքանչյուր մարդ, երբ որ ընտանիքի մեջ, երբեմն սովորությունը ինչ որ վերածվում է, մենք չենք նկատում մարդկանց դրական և բացասական կողմերը և արդեն սկսում ենք անտեսել, իսկ ամենավտանգավոր բանը դա անտարբերությունն է։ Այս դեպքում հարաբերությունները կին և տղամարդ պետք է անընդհատ վերանորոգել, այսինքն անընդհատ պետք է նոր շունչ տալ, թե խանդի միջոցով և թե ինչ-որ հնարքների դիմելով։ Շատ հաճախ մենք ծուլանում ենք, թերանում ենք ընտանիքներում և չենք փորձում պայքարել մեր սիրո համար, իսկ ես ներկայացումը երևի թե մեսիջն է հանդիսատեսին, որ պետք է պայքարել քո սիրո համար ու փորձել ամեն կերպ, ամեն գնով ընտանիքը պահպանել։ Դա լինի թե զիջողությունների գնալ, թե ինչ-որ զրկանքների գնալ, յուրաքանչյուրի կողմից զույգերի։ Երևի թե շատ կարևոր, որ ամուսնուն կարողանաս հերոսացնել, որպեսի ինքը իր մեջ տղամարդ զգա։ Երևի թե հենց այս ամենի մասին է, որ շատ կանայք մի քիչ աշխատանքին տրվելով մոռանում են ընտանիքի մասին, մոռանում են, որ պետք է ամուսնուն մի փոքր ավելի ժամանակ հատկացնել, այո, 21-րդ դարի կինը մի քիչ ավելի դարձել է տղամարդ, չէ՞, իր էությամբ, իսկ այս դեպքում երևի թե հենց դրանով է պայմանավորված, որ հաջողություն ներկայացումը, որ նորից մեզ վերադարձում է այն կնոջ կերպարը, որը մոռացված է։ Ես հասկացա քո դիրքորոշումը, Լուիզա, որ թե կյանքում, թե ներկայացման վերաբերյալ, որ կյանքում ներողամտությունը և սիրո հանդեպ հատկապես ներողամտությունը բավականին առանցքային տեղ է զբաղեցնում։ Բնականաբար։ Կուզենայի նաև Արտինեի կարծիքը իմանալ, ինքը լրիվ հակառակ դա։ Արդյոք դու մտածում ես, որ ինչպես ներկայացման մեջ սիրո համար արժե պայքարել, այսինքն նման սխալները կարելի է ներել։ Իհարկե ներկայացման մեջ, խնդրեմ, իհարկե ներկայացման մեջ ես հակառակ կողմում եմ, հա, սրուհու կերպարում եմ հանդես գալիս, բայց հենց դա է ամենակարևորը, որ ներկայացման մեջ այդ սիրային եռանկյունին շատ հետաքրքիր կերպ է ներկայացված և այնտեղ կա տեսարան սիրուհու և կնոջ տեսարանը, որը շատ հետաքրքիր է և ես կարծում եմ շատ կանեք կարող են շատ-շատ բաներ քաղել հենց այդ տեսարանից, որովհետև այն իր թե խոսքով
թե դիալոգով շատ հետաքրքիր է եւ պահվածքով, հա, կնոջ եւ սիրուհու։ Ես կարծում եմ, որ առհասարակ յուրաքանչյուր մարդ իր տեսակով եսասեր է, էգոիստ է, եւ ես կարծում եմ յուրաքանչյուր մարդ պետք է իր սիրո համար պայքարի, անկախ նրանից, թե ինչ է կատարվում իր կյանքում, հա, այս տեսակի սիրան եռանկյունու միջոցով։ Եվ ես կարծում եմ, որ իմ կերպարը այս ներկայացման մեջ այդքան չի համապատասխանում բնականաբարին իրական կերպարին, այո, ես կպայքարեի եւ ես հանդես կգայի այս դեպքում արդեն Լուիզայի կերպարով։ Շատ շնորհակալ եմ Արփինե, եւ ահա թե Անդրանիկի կերպարը, հերոսը ինչով է այստեղ այս ներկայացման մեջ կարևորվում եւ ինչ հետաքրքիր դեր ունես դու, թույլ պարզենք շատ կարճ դադարից հետո։ Ինչ վերադարձանք սիրելիներս, խոսում ենք սեպտեմբերի 5-ին եւ 7-ին կանալիք Սկոչեն վիսկի ներկայացման մասին եւ հերթը հասավ Անդրանիկ Հարությունյանին, խնդրեմ կբացահայտես քո կերպարի։ Մեծ սիրով ես այսպես ասում, հա, տեսակ ես լրջացրեցիք ձեր կերպարները, բան մարդիկ կմտածեն իրականում լուրջ ներկայացում են գալու նա։ Իրականում սա լուրջ ներկայացում չի, լուրջը այն իմաստով, որ պատմությունը ինքը շատ լուրջ է, բայց համեմված է ամբողջովին հումորով ու հետաքրքրությունը նրանում է, որ մարդ, որը սոցիալապես անապահով լինելու պատճառով, բայց կրթված մարդ, դա հենց գողի կերպարն է, որը սկսում է ինչ-որ գողություններ անել, բան պատահաբար հայտնվում է մի հատ բնակարանում, որտեղ ուզում է գողություն անի, եւ հայտնվում են տան տերերը, դե բնականաբար ինքը արդեն չիմանալով ինչ է անում, գնում է հայտնվում է տաղավարում, մի հատ գարդիրոբում, հա, գարդիրոբում պահարանում գողություն է, եւ ամբողջ ընթացքում հետևում է, թե ինչ է կատարվում բնակարանում, ու քանի որ ինքը մի փոքր ավելի կրթված է ու էլի եմ ասում սոցիալապես անապահով վիճակից այդ գործը անում, ինքը շատ խորհուրդներ է տալիս այդ ընտանիքին, ահա, դրան արանքից նայելով, հա, ճեղքից նայելով այդ ամեն ինչը տեսնում է եւ խորհուրդներ է տալիս, այդ խորհուրդների հիման վրա այդ ընտանիքը սկսում է արդեն դեպի happy end գնալ է, ահա, ու հիմնականում բարի գողի կերպար է, բարի գողի կերպար, որը որ իրոք շատ հետաքրքիր է ու ընդհանուր ներկայացումը շատ բովանդակալից ես չեմ ուզում պատմեմ, հա, ինչի մասին է խոսքը, բայց ընդհանուր հասկացանք։ Այո, ընդհանուր պատկերացում կազմեցինք։ Էլի եմ ասում, կոմեդի ժանրում է շատ ծիծաղալու ներկայացում։ Իսկապես ինձ անձամբ շատ-շատ հետաքրքրեց արդեն ներկայացումը, ներկաներից մեկը վստահաբար ես եմ լինելու, խոսելով ձեր կերպարներից Անդրանիկ եւ Ռաֆայել, տարիների ընթացքում մենք ավելի կատակերգական կերպարներ ենք տեսել կերտված ձեր կողմից, սա իհարկե ներկայացումը եւս հումորային է, բայց ավելի լուրջ թեմա է բարձրացվում այստեղ, այ ինչպես եք կարծում, հանդիսատեսը հերոստատիտողը հեշտ է համակերպում։ Վատը գիտեք, որ նա Սվետլանա ջան, որ նույն հերոստատիտողը, ես ճիշտ է, մեզ ճանաչում են որպես կոմեդի ժանրում, բայց մենք կամերային թատրոնում մարմնավորում ենք նաև շատ ավելի լուրջ դերեր եւ խաղում ենք ավելի շատ լուրջ եւ դասական ներկայացումներում, ցավալի է, որ մեր ամերիկա բնակ հայերը չեն կարողացել այդ ամենը տեսնել Երևանի կամերային թատրոնում։ Հերոստատեսությունը իր դերը, այո, հերոստատեսությունը մի տեսակ ուրիշ կողմ է տարել Անդոյի եւ Ռաֆո այդ զույգին, ես չեմ ասում, որ մենք այդպես իրականում այսպեսի մարդիկ ենք, բան չէ, մենք իրականում այդպես հումորով, բան այդպես անձնավորություններ ենք, այս ներկայացումն էլ ինքը իր մեջ կա նույն այդ հումորը, նույն կա այդ լուրջ պահերը, նույն վերջիվերջո մենք դերասան ենք եւ սա մեր մասնագիտությունը եւ մենք կարողանում ենք կերտել տարբեր կերպարներ։ Էլի եմ կրկնում, ցավոք մեր հերոստատիտողը Անդո Ռաֆոյին ճանաչում եմ միայն այն ժանրում, որը որ մենք միշտ հանդես ենք եկել, բայց նորից եմ կրկնում, մենք կամերային թատրոնում, ընդհանրապես ոչ միայն կամերային թատրոնում, այլ նաեւ եղել են այլ թատրոնների հրավերներ, մենք խաղացել ենք եւ խաղում ենք ավելի դասական, ավելի լուրջ եւ ասեմ, որ հանդիսատեսին էլ ավելի դուր է գալիս, որովհետեւ նրանք տեսնում են ուրիշ Անդո Ռաֆո, իսկ այստեղ գալով նրանք տեսնում են էլի ուրիշ Անդո Ռաֆո, ավելի ոչ այդ միմիկաները, բաները, այդ կերպաները ծրմռվել է, բանը ամեն ինչ է։ Այս ներկայացումը, որը որ կա, հիմա խաղալու ենք այստեղ Սկոչեն վիսկի ամսի 5-ին եւ 7-ին, դա նույնպես կոմեդի ժանրում է, այնպես որ
Մուհամեդ Սեք։ Հուսամ դուք էլ կինքը ոչ միայն իրավիճակային կոմեդիա է, այլ նաև խոսքի մեջ կա երկրորդ շերտ, այսինքն շատ կարևոր է, որ հանդիսատեսին մտածելու տեղիք է տալիս։ Ուղիղ հումոր չի, որ ուղղակի տենց հումոր արեցինք եւ վրայով անցանք հենց այդ պահին ասելու համար։ Երկար մտածելու ու հետո տանը մի թեթև քթի տակ ծիծաղելու առիթ է տալիս եւ ցիտելու ինչ որ ֆրազաներ, հա։ Այդ շատ կարևոր է, ինչին հավատարիմ է կամերային թատրոնը տարիներ շարունակ, նույնը շարունակում է նաև Երնջակյանի գործը Արշալ Սահարությունյան հիմա, այդ առումով, որ հումորը երբեք չի լինում տափակ և վերին շերտի, այսինքն շատ կարևոր է մեր հանդիսատեսին, մենք փորձում ենք ինչքան էլ որ հիմա կյանքը այնպիսին է, որ ուզում ես մի քիչ ավելի թեթև ապրել, բայց պետք է պրոբլեմների մասին էլ մտածել, այդ պրոբլեմներին հումորի միջոցով իհարկե անդրադառնալ, բայց նաև կարողանալ լրջանալ։ Ահա, այդու խոսեցիք գլխավոր հերոսի մասին այս ամենի, Արշալ Լույս Հարությունյանի, հա, ես տեղյակ եմ, որ նա ևս մեկ փայլուն գաղափար ունի կապված այս ներկայացման հետ, խնդրում եմ, առաջարկում եմ պատմեք, ինչ է տեղի ունենալու վերջում։ Նկարահանվում է ֆիլմ, սկսել ենք արդեն աշխատանքները, մեծ մասը ֆիլմի նկարված է, շարունակությունը կլինի, երբ որ վերադառնանք Հայաստան, հանդիսատեսի դատին դեռ չգիտենք երբ ենք հանձնելու, դա դեռ post-production-ը, որ սկսվի, հետո արդեն կիմացվի, իսկ ինչ վերաբերվում է ֆիլմ դարձած այս նույն ներկայացումը, ինքը ավելացվել են կերպարներ, մի փոքր ավելի շեղվել է սյուժետային գիծը, այնպես որ հաստատ էլի հանդիսատեսը, որը տեսել է ներկայացումը, կրկնությունը չի տեսնի ֆիլմում, ինքը մի փոքր ավելի չակերտներ է բացված, ավելի հետաքրքիր կերպարներ են ավելացված, եւս մեկ անգամ կներես Լիզա ջան, եւս մեկ անգամ ես ամեն ինչը փաստում այն ամեն ինչի մասին, որ ներկայացումը ինքը իրանով այնքան լավն է, որ որոշել են, որ նկարանեն ֆիլմ, իսկ դա ինքն է կարևոր թեման է, այնքան ակտուալ, արդիական ու հիմա մեզ բոլորիս հուզող, որ երևի թե արժի նաև ունենալ սկավառակի տեսքով, որպեսզի բոլորը տանը նստեն մեկ անգամ եւս նայեն, հետո տարիներ հետո, տարիներ հետո, այն նաև հետաքրքիր է, անմիջական շփումը արդեն վերջանում է թատրոնում, ֆիլմում նույնպես դու կերպարանավորում ես գողի, չէ, ուրիշ, չէ, ուրիշ ֆիլմում կերպարներ են ավելացել, ուրիշ բաներ, էլի դերասաններ են ավելացել, 4-ով չենք, շատ ենք ընդդեմ։ Պաստորան, այստեղ էլ նորություններ են լինելու, այնպես չի, որ ով որ ներկայացումը դիտել է, կարող է հանգիստ նստել, ասել ինձ ֆիլմը էլ պետք չէ դիտել։ Չէ։ Ուղղակի ներկայացումը իր էներգետիկ ուժը ունի, որը մենք փորձում ենք ապահովել, այսինքն հանդիսատեսը հենց այդ պահին այդ ջերմությունը ստանում է եւ կարողանում է հենց այդ պահին ականատես լինել ինչ-որ իրավիճակի, եւ ինձ թվում է այդ կենթանի շփումից ավելի կարևոր բան չկա, թատրոնը հենց դրանով է հրաշք իր տեսակով, որ հենց այդ պահին ինչ-որ կատարումա դալիճին, հետո եթե հանձնում ես ինչ-որ սկավառակի, ինքը ինչ-որ իր ուժը կորցնում է, համը կորցնում է, հա, ու այստեղի հանդիսատեսն էլ այնպիսի ջերմությամբ ու այնպիսի աչքերով է նայում, որ այդ ուժը կրկնապատկվում է, շնորհակալություն եմ ուզում հայտնել այստեղի հանդիսատեսին մեր բոլորի անունից, որովհետև մենք մի քանի անգամ հանդես ենք եկել այստեղ ներկայացումներով եւ ամեն անգամ այդ նույն ոգևորությամբ են գալիս այստեղ, որ գիտենք, հա, տեսնելու ենք այդ հայացքները, այդ կարոտը նաեւ փոխանցում է մեզ, ու մենք էլ սկսում ենք մեր Հայաստանը այնքան շատ սիրել ու ձեր աչքերով նայել մեր հայրենիքին ու փորձել այնտեղ մաքսիմալ աշխատել, որպեսզի նոր ուժով ձեզ հանդես գանք ու ցույց տանք, թե ինչքան է առաջ գնում Հայաստանը։ Խոսեցինք Անալի ֆիլմից, որ ինձ սպասելու ենք բոլորս մեծ անհամբերությամբ, առաջարկում եմ այս պահին դիտենք նկարանման տաղավարում տեղի ունեցող մի փոքր գործողություններ, մի քանի կադր եւ վերադառնանք, հա։ Լավ։ Ողջունում շատ ծիրի ամերիկա բնակայրենակիցներ, ինչպես տեսնում են, մենք բուրն աշխատանքային գործի մեջ ենք, նկարում ենք Սկոչի և Վիսկի ֆիլմը, որի համանուն ներկայացումը դուք դիտելու եք սեպտեմբերի 5-ին և 7-ին, ինչպես տեսնում եք բուրն աշխատանքային պրոցեսը այստեղ, այո, նկարահանման հրապարակն է, և մենք ուղի հիշել տանջում ենք, որպեսզի ինչքան հնարավոր է շուտ վերջացնենք, որպեսզի գանք ձեզ մոտ։ Ինչպես տեսնում եք, Ռաֆայելը կապված է այստեղ, այո, ամբողջ ներկայացման ժամանակ նա այսպես կապված է լինելու և այսպես լրացնելու է, այնպես որ իսկապես եկեք, ամուսները գնեք, որովհետև իսկապես շատ հետաքրքիր և մորային ներկայացում ձեզ սպասում, իսկ մենք մեծ սիրով, մեծ անհամբերությամբ սպասում ենք ձեր հանդիպմանը, առաջին։Ես այդ ներկայացումը չի, ես այդ ներկայացման ֆիլմը, ես եթե ուզում եք այդ ներկայացումը տեսնել, սեպտեմբերի 5-ին ու 7-ին եկեք,
Միամ դստարս թատրոն ու կտեսնեք ինձ ոնց են տանջում, ոնց են կապում, ոնց են հարբացում, ոնց են սիրում, ոնց են համբուրում, ոնց են ուրախանում բոլորս միասին, այնպես որ այդ ամեն ինչը դուք եք տեսնել սեպտեմբերի 5-ին և 7-ին իմ Ամերիկա գնալ ու հայ ժողովուրդ։ Անկեղծ իմ ասում, ես ձեզ շատ եմ սիրում ու կարոտել եմ շատ, եթե չգալ կնեղանա։ Սիրելի հեռուստադիտող, սիրելի հանդիսատես, ձեզ եմ ողջունում Սկոչևիսկի նկարահանման հրապարակից, ասեմ, որ ֆիլմը շուտով պատրաստ կլինի, բայց մինչ ֆիլմը մենք ձեզ ենք ներկայանալու Սկոչևիսկի ներկայացումը, որը տեղի կունենա ամսի 5-ին և 7-ին, սեպտեմբերի, չմոռանամ հիշեցնել, Beyond the Star թատրոնում, այնպես որ համեցեք, միասին դիատոգտի ծաղենք, ուրախանանք և ևս մեկ անգամ հանդիպենք, շատ կարոտում և սիրում ենք ձեզ։ Ուրեմն սեպտեմբերի 5-ին և 7-ին հանդիպում ենք Beyond the Stars թատրոնում Արփինե Գաբրելյանը, Ռաֆայել Յանուշյանը, Լուիզա Ներսիսյանը և Անդրանիկ Հարությունյանը այս հրաշալի ներկայացումով գալիս ենք ուրախանալու, տեսնվելու, ենք կարոտ առնելու, մի խոսքով ասեք։ Անհամբեր սպասում ենք ձեզ այդ հանդիպմանը, շատ կարոտել ենք և շատ սիրում ենք ձեզ։ Global Arts-ը ներկայացնում է Կամերային թատրոնը Լոս Անջելեսում, Լուիզա Ներսիսյանը, Ռաֆայել Երանոսյանը, Անդրանիկ Հարությունյանը և Արփի Գաբրիելյանը Արշալուս Հարությունյանի մարազմատիկ Սկոչընդ Վիսկի լավատեսական կատակերգություն։ Կանացի ագրեսիվ հմայքն ընդդեմ դավաճանության, ստի և փշրվող զգացմունքների։ Սկոչընդ Վիսկի, սեպտեմբերի 5-ին և 7-ին, երեկոյան ժամը 8-ին, Գլենդելի Beyond the Stars Palace-ը։ Դոնսերի համար զանգարը, Ticketmiket 818-265-0506, Global Arts 818-975-33-33, հովանավորներ, Levon Travel, V&A Construction, US Armenia TV, լավագույն ծանկություններով կամերային թատրոն։ Global Arts-ը ներկայացնում է Կամերային թատրոնը Լոս Անջելեսում, Լուիզա Ներսիսյանը, Ռաֆայել Երանոսյանը, Անդրանիկ Հարությունյանը և Արփի Գաբրիելյանը Արշալուս Հարությունյանի մարազմատիկ Սկոչընդ Վիսկի լավատեսական կատակերգություն։ Կանացի ագրեսիվ հմայքն ընդդեմ դավաճանության, ստի և փշրվող զգացմունքների։ Սկոչընդ Վիսկի, սեպտեմբերի 5-ին և 7-ին, երեկոյան ժամը 8-ին, Գլենդելի Beyond the Stars Palace-ը։ Դոնսերի համար զանգարը, Ticketmiket 818-265-0506, Global Arts 818-975-33-33, հովանավորներ, Levon Travel, V&A Construction, US Armenia TV, լավագույն ծանկություններով կամերային թատրոն։ Սիրելիներս, շարունակում ենք հաջմելուկ հաղորդումը սեպտեմբերի 5-ին և 7-ին ակնկալիքով Սկոչընդ Վիսկի ներկայացման։ Արփինե, մենք խոսում էինք, որ ֆիլմի ենք սպասում նաև համանուն, և արդյոք սա քո ֆիլմում առաջին անգամն է հանդես գալը, թե նորից է։ Ֆիլմում առաջին անգամը չեմ հանդես գալիս, բայց քանի որ ներկայացման որպես դերասանուհի ներկայացման մեջ եմ առաջին անգամ հանդես գալիս, այդ իսկ պատճառով ֆիլմում ևս կարծես թե առաջին անգամն է և մանավանդ կերպարը փոքրինչ կարծես թե գլխավոր է, հա, կարծես ֆիլմում չկան երկրորդական կերպարներ, բոլորները իրենց ուրույն տեղն ունեն և իրենց հետաքրքիր ասելիքը, այդ իսկ պատճառով ինձ համար ևս շատ հետաքրքիր է և նաև պարտավորեցնող, որովհետև հանդես եմ գալիս շատ տաղանդավոր և սիրված դերասանների հետ, ինչ ինձ համար մեծ մեծ կարծես ասա այդ պատիվ բառը մին է դրանից։ Դա մեծ պատիվ է, այո, մեծ պատիվ է, որովհետև իսկապես շատ սիրված եւ տաղանդավոր դերասաններ են, եւ ինձ անչափ հաճելի է թե նկարահանման հրապարակում եւ թե բեմում հանդես գալ նրանց հետ իսկապես։ Կուզենայի շնորհակալություն հայտնել մեր այս հյուրախաղի համար, Միացյալ Նահանգներ, Global Arts-ին, իդեմս Կարպիս Թիթիզյանի, որովհետև Global Arts-ը այն
Yezaki ընկերությունն է, որ այստեղ հայկական մշակութային իրադարձությունները կազմակերպում է եւ այդ ամենը միմիայն բարձր մակարդակ է, այսինքն այն բոլոր իրադարձությունները, այն բոլոր համերգները, համերգային ծրագրերը, որոնք որ կազմակերպվում են այստեղ, եւ ես եւ Ռաֆայելը կարող ենք փաստել, որովհետեւ մենք միմիայն իրար հետ, այո, շատ ենք հանդես եկել համերգային ծրագրերում որպես հաղորդավարներ, իսկապես շատ լավ են կազմակերպվում շատ պատշաճ վերին պատշաճ մակարդակի եւ ես կարծում եմ որ սա եւս բացառություն չէ եւ բացառություն չէ որ կամերային թատրոնն է համագործակցում Global Arts-ի հետ։ Այնպես որ այո Global Arts-ը մեզ ապահովել է այս հյուրախաղը եւ մենք շատ շնորհակալ ենք։ Եվ վստաբար եւս մեկ անգամ բարձր մակարդակով են անցկացվելու այս երեկոները, երկու երեկոները, որոնք նախատեսված են։ Չմոռանանք, որ Տոմսերի համար պետք է զանգարեք սիրելի հեռուստադիտողներ եւ պատվիրեք ձեր Տոմսերը ձեր հեռուստաէկրաններին տեսնում եք հեռախոսա համար, կարծում եմ, որ պետք է շտապեք, չնայած որ ներկայացումը 2 օր է, բայց վստաբար իրարանցում լինելու է, նախ եւ առաջ մեր տեղի հանդիսատեսը սիրում է կամերային թատրոնը, սիրում է ձեզ բոլորիդ առանձին-առանձին եւս, եւ սիրում է նաեւ թատրոն։ Այ արդյոք Հայաստանում, Լուիզա, հարցս ուղեմ քեզ, որպես ավելի փորձառու դերասան, ավելի մեծ դերասան, արդյոք կա այնտեղ նույն սերը, նույն շարժը դեպի թատրոնը, նույն աշխուրությունը տոմսարկղերում, ինչպես այստեղ։ Երևանը իր տեսակով թատերական քաղաք է, կան բազմաթիվ թատրոններ եւ գործող թատրոններ, եւ հանդիսատեսը ունի արդեն իր համար գծված սիրված թատրոններ, որտեղ հաճախակի այցելում է, հետո տանում է իր բարեկամներին, ընկերներին։ Կամերային թատրոնը նույնպես բացառություն չէ, եւ մենք ունենք լեփլեցուն դահլիճներ, գալիս է մեր հանդիսատեսը եւ մեկ անգամ գալով արդեն դառնում է ոնց որ ընտանիքի անդամ։ Եվ քանի որ մեր ներկայացուներն իրենց տեսակով այնպիսին են, որ հանդիսատեսի հետ անմիջական կապ կա դարիճում, այդ երկու ժամը իրենք կտրվում են իրենց առօրյա հոգսերից եւ մտնում են մեր իրականության մեջ։ Մենք էլ փորձում ենք այնպիսի պրոբլեմների մասին խոսել, որը հետագայում իրենց կոգնի առօրյա կյանքում իրենց ճիշտ ուղին գտնել։ Ինչ էի կարծում։ Մոտարապես պատկերացրեցի, որ Երևանյան հանդիսատեսը նույնպես Հոսքը դեպի թատրոն։ Հոսքը դեպի թատրոն շատ կա։ Ես կուզեի, որ այստեղ Լոս Անջելեսում էլ սերը լիներ թատրոնի հանդեպ։ Ես գիտեմ, որ ավելի շատ այստեղի հանդիսատեսը սիրում է համերգային ծրագրեր, բան, թատերականացված հանդիսատես չէ։ Բայց ես ներերություն, ես այսպես ասում եմ, կամերային թատրոնը հանդիսատեսի խնդիր երբեք չի ունեցել, որովհետև կամերային թատրոնը միշտ լեբլեցուն է եղել, իր հանդիսատեսն է ունեցել ու գնալով այդ հանդիսատեսը շատանում է։ Իսկ Երևանում հանդիսատեսի հոսքը, այսպես ասեմ, բոլոր թատրոններում է շատ լավ է, բայց կամերայինը մի քիչ ուրիշ է։ Ես ինքս կարող եմ փաստել, որովհետև կամերային թատրոնի դահլիճը դա այն դահլիճն է, որտեղ մեկ անգամ ներկա գտնվելուց հետո անպայման պարտադիր ուզում ես երկրորդ-երրորդ անգամ էլ գնալ, եւ եթե ով որ ծանոթներից ընկերուներից չի եղել, անպայման տանել քեզ հետ, որովհետև այդ կապը հանդիսատեսի եւ դերասանների այնքան մտերմիկ է, կարծես դու ինքդ այդ ամենի մասնակից ես լինում տեղ։ Եվ հետո մի բան ասեմ, որ շատ կարեւոր է, երբ որ դու ազնիվ ես քո աշխատանք կատարում, մենք կամերային թատրոնի թիմը, այսինքն կարողանում է յուրաքանչյուր իր տեղում կարողանում է ճիշտը գործը ճիշտ դասավորել, եւ այդ թիմը, եթե ազնիվ է աշխատում, արդյունքն է լինում է շատ ավելի բարձր մակարդակի։ Այս դեպքում ես կցանկանայի, որ ովքեր գալիս են այստեղ հյուրախաղերի, մի քիչ ավելի սրտացավ լինեն եւ կարողանան լավ մակարդակի բաներ բերել, այսինքն պետք չի գրդոն կոչվածը չլինի։ Մենք փորձում ենք ամեն կերպ այնպես անել, որ հանդիսատեսը մեզ հիշի եւ հետագայում սպասի նոր մեր ասելիքով, նոր ներկայացումներով։ Ինձ թվում է դա յուրաքանչյուր դերասանի պատիվն է։ Այսինքն ինչպես խաղում ենք մեր թատրոնի բեմում, այնպես էլ ուզում ենք։ Ես մի բան ասեմ, հենց հերոստատիտողին սա հետաքրքիր կլինի, այնպես չի, որ եկել ենք այնտեղից, ուղղակի մենք ենք եկել։ Դուք տեսնելու եք նույն բեմը, նույն երաժշտությունը, ինչ որ տեսնում են Երևանում, ինչ որ կա Երևանում, նույն երաժշտությունը, այնպես չի, որ ուղղակի աթոռ սեղան ենք դնելու, հենց ասենք դե եկել ենք աթոռ սեղանով խաղանք կգնանք, չէ։ Նույն հոգին, հա, միայն խոսքը չի, նույն հոգին, նույն դեկորները, ճիշտ է, դեկորները այնտեղ չենք բերել, այստեղ էլ կան, մենք այստեղ ունենք դեկորներ, որովհետև կամերային թատրոնը մի քանի տարի առաջ եկել էր Միացյալ Նահանգներով հյուրախաղերը եւ մեր ամբողջ դեկորը, ասած, հաջորդ այստեղ պատրաստվում եւ այստեղ մնացել է այդ դեկորը եւ մենք ամեն անգամ այստեղ գալով հյուրախաղերի մենք այդ նույն դեկորը այստեղ օգտագործում ենք։ Այնպես որ դուք տեսնելու եք նույն բեմը, նույն
էներգիան եք ստանալու, ինչ որ ստանում են Երևանում, ինչ որ որ վայելում է Երևանի հանդիսատեսը։ Այո, եւ այս զգացումները, որ ապրում է Երևանի հանդիսատեսը, բնականաբար ապրելու է նաեւ մեր ամերիկաբնակ հանդիսատեսը, որովհետեւ շատ ջերմ եւ շատ մեծ սիրով հանդիսատեսը։ Ես բազմիցս զգացել եմ եւ ես անչափ շատ սիրում եմ Լոս Անջելեսի մեր հայ հանդիսատեսին իսկապես։ Ի վերջո շատ կարեւոր է թեման, որ կին եւ տղամարդ փոխհարաբերությունն է, որը երբեք չի հնանում, ու շատ հետաքրքիր է տեսնել ինձ օրինակ, շատ որ միշտ արդեական կլի։ Տեսնեմ ինչ որ սիրուհու եւ կնոջ փոխհարաբերություն, տեսնեմ թե ամուսինը եւ գողը, որը մտել է տուն, բնակարան ինչպես են խոսում, հա, ինչպես կարող են այդ բոլորը իրար հետ փոխհարաբերվել եւ ինչ որ կապ լինի այդ 4-ի մեջ, եւ չգիտեմ, անձամբ ես կուզեի նման ներկայացում, մենք ներկայացումներ ընդհանրապես Սարությունյանը, եթե բեմադրում է որևէ ներկայացում, մենք մի սկսում ենք մտածել, թե օրինակ ինչ ինքներս կուզենք դիտել, ինչի պակաս ունենք մենք ինքներս։ Եթե յուրաքանչյուրը մտածի, թե ինչ է ուզում ինքը տեսնել եւ ինչի է ձգտում, բնականաբար երբեք չի սխալվի ու կարողանա ավելի կփոփոխի աջակցություն։ Այս ներկայացումն էլ հենց փաստում է այդ հանգամանքը։ Մի հարց էլ Անդրանիկին ուղեմ, որովհետեւ ինձ շատ հետաքրքրեց այդ բարի գողի կերպարը, անկեղծ ասած, որովհետեւ շատ հազվագյուտ հանդիպող կերպար է։ Արդյոք կյանքում էլ կարողանում ես մարդկանց սիրում ես խորհուրդներ տալ, ինչպես որ հերոսներ։ Չէ, ուղղորդում ես մարդկանց։ Չէ, իրականում այդ բարությունը ասված է կա ներքուստ, հա, բայց խորհուրդներ որպես այդպեսին, որպես այդպեսին, այո, չէ, միած ես բան կա, ասում եմ, ոսկու հանքի վրա խոտ չի աճում, Ռաֆայել, դա միշտ հիշի։ Ինչի՞։ Որովհետև ուղեղ ալի գնում է ճիշտ դիկ։ Բոլորիս մտածող հայացք այդ պահի ինչի՞։ Սվետլանա ջան, եթե դա ոսկու հանք է, ես ուրիշ կունես կգլուխին։ Եվ եթե դա իսկապես այդպես է, ապա մենք մի խոսքով իրական կյանքում էլ խորհուրդներ շատ եմ տալիս, բայց Բայց չեն լսում։ Այստեղ ուրախ տրամադրությունը կարծում եմ, որ փաստում է այն հանգամանքը, որ սեպտեմբերի 5-ին եւ 7-ին Beyond-ը ստարզում էլ բարձր տրամադրություն է տիրելու։ Անկասկած։ Եվ նամանավանդ երիտասարդությանը կոչ են կանում ներկա գտնվել, որովհետև եթե ներկայացումը ճանաչվել է երիտասարդական ներկայացում, լավագույն, ուրեմն այդտեղ մի բան կա իսկապես, որ արժե գնալ եւ դիտել։ Շատ սիրահարներ այդ օրը համախմբվել են, սերեմիությունը շարունակել են իրենց բնակարանը։ Ֆլեշմոբ են արել ներկայացումից հետո բողոքը։ Շնորհակալ եմ Անդրանիկ, բոլորդ կարծում եմ, որ Միացյալ Նահանգներում բազմիցս եղել եք արդեն աշխատանքային գործողումներով, վերջապես ինձ հետաքրքրում է իսկապես սա գործողումներ են, թե հաճելի այցելությունը Լոս Անջելես։ Սիրում եք Լոս Անջելեսը եւ հատկապես ես ասեմ, մենք երկուս համատեղել ենք մեկում, համ գործով ենք եկել, համ էլ վայելում ենք Լոս Անջելոսը, համ էլ վայելում ենք այստեղի ժողովրդի, այստեղի հայության ջերմությունը, որ տեսնում են փողոցում, բարևում են, ժպտում են, նկարվում են, հարցնում են, այդ ամեն ինչը մենք ցնցած համատեղել ենք գործը, հանգիստը, ինչու՞ չէ, նաեւ Լոս Անջելոսի տա կարևը։ Այո, եւ ինչու՞ չէ, հաճելին փիկետը հաճելին համատեղում ենք օգտակարի հետ։ Այո, հաճելին համատեղում ենք օգտակարի հետ, եւ ես ինքս սիրում եմ ակտիվ հանգիստ, եւ ես սիրում եմ, երբ բայց միշտ գնաց ասում։ Այդպես մինա երա։ Բայց միշտ գնաց ասում։ Բայց միշտ գնաց են։ Եվ ակտիվ հանգիստ ասում։ Բայց միշտ գնաց առավել ձեր պարտադիր պայմանը, չէ՞, Արփինե եւ Լուիզան կհաստատեն։ Այո, ես չեմ ասում։ Ես քնել չեմ սիրում, ես սիրում եմ 24 ժամը դարձնել 26 ժամ։ Ահա։ 2 ժամ շուտ եմ արթնանում, օրը 26 ժամ ալինի։ Փաստորեն գեղեցկության համար պարտադիր չէ ամենևին այդքան գեղեցկության համար պարտադիր է բարձր տրամադրությունը։ Եվ հա, ամենակարևորը ունենալ գործ, բարձր տրամադրություն, սիրած եւ սիրված մարդիկ շրջապատող քեզ։ Բայց ես ունեմ այդքան, ինչի՞ ասես, որ մետ։ Հոսքը կանանց մասին է։ Եվ դու գեղեցիկ ես, որ դու գեղեցիկ ես քո տեսակի մեջ, Անդրանիկ։ Շնորհակալություն, այդ մի ինչ արեցի։ Կվարտալի գեղեցիկ։ Ահա, չմոռանանք, ինչպես ասում են, տարածաշրջանի ինչի համար ենք հավաքվել։ Ես առաջարկում եմ, որ հաղորդման եզրափակմանը եւս մեկ անգամ հերթով մեր տաղանդաշատ դերասանները իրենց մաղթանքներ, իրենց ակնկալիքները ուղեն հանդիսատեսին։ Վերջի վերջո ինչ հանդիսատես եք սպասում այդ օրը, եւ ինչ տպավորություններով եք կարծում, որ հանդիսատեսը յետ է վերադառնալու այդ օրը։
Շատ լավ հանդիսատեսը լինելու, ես վստահ եմ, ես համոզված եմ, որովհետև ինչպես նշեց Արփինեն, ես մի քանի անգամ եղել եմ համերգային ծրագրերով, թե ներկայացումներով, թե համերգային ծրագրով, թե շոու ծրագրով, եւ այստեղ ես վատ հանդիսատես չեմ տեսել, դա եւս մեկ անգամ կփաստի սեպտեմբերի 5-ին եւ 7-ին, ես վստահ եմ, որ դուք մեծ բավականությամբ կհեռանաք դալիճից, ու վստահ եմ, որ անպայման ներկայացման վերջում Եթե շփումը լինի, շփվենք, ասենք, բարև ձեզ, ոնց եք, վայ շնորհակալություն, բան, վստահ եմ, որ հաստատ ասելու եք, հաջորդ տարի էլ եկեք, կամ ինչի եք այս երկու հատը դրել, էլի էր պետք, որովհետև շատ լավներ մենք ուզենք, որ մի հաջորդ անգամ գայինք մեր մյուս ընկերների հետ։ Եվ հուսանք հենց այդպես էլ լինելու է, որովհետև ձեզ այստեղ մշտապես սպասում են։ Լուիզա։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնել Global Arts-ին, որ տվել է մեզ այդ հնարավորությունը այստեղի հանդիսատեսի առջև հանդես գալ այս ներկայացումով։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել հանդիսատեսին իրենց ջերմության համար եւ շնորհակալություն նաեւ թիմին, որի հետ աշխատում եմ, ու շնորհակալություն Աստծուն, որ ինձ տվել է այդ հնարավորությունը, որ աշխատեմ, արարեմ, ստեղծագործեմ եւ ամեն անգամ նոր պրոյեկտներով ներկայանամ։ Շնորհակալ եմ։ Իսկ ես ձեզ սպասում եմ սիրելի հեռուստատեսողներ սեպտեմբերի 5-ին եւ 7-ին, բաց մի թողեք այդ երկու հրաշալի օրերը, որը ձեր կյանքում լինելու է շատ մեծ, ձեր կյանքին պարգևելու է շատ մեծ ուրախություն եւ բարձր տրամադրություն, սպասում եմ ձեզ։ Դե ինչ, ես էլ միանում եմ բոլորի ասված խոսքերին, սիրելի հեռուստադիտող, դուք այն ջերմ հանդիսատեսն եք, որ ես երբևիցե ականատես եմ եղել։ Եկեք եւ իսկապես չեք փոշմանի սեպտեմբերի 5-ին եւ 7-ին Beyond the Stars թատրոն։ Խնդրեմ Ռաֆայել, դուք էլ կարող եք մտանալ ասել դրանի։ Խնդրեմ Ռաֆայել։ Ես իմ ամբողջ թիմից եւ իմ ընկերներից, ովքեր որ տաղավարյայի մյուս կողմում են, նախ շնորհակալություն ձեզ, շնորհակալություն Horizon TV-ին, որ ստեղծեց այս հնարավորությունը, որպեսզի մենք շփվենք նախ քեզ հետ եւ շփվենք Horizon-ի հեռուստադիտողի հետ։ Ձեր տաղավարներ մենք մաղթում ենք, որ ինքը միշտ լինի այսպես փայլուն, այսպես լուսավոր ու ունենակ այս ջերմ հանդիսատեսը, որ դուք ունեք միշտ, իսկ ես վստահ եմ, որ դուք դա կունեք, որովհետև դուք Սվետլանա իրոք շատ գեղեցիկ եւ շատ հաղորդավար եք։ Այսօր գեղեցիկ մարդկանցով է շրջապատված, շատ ուրախ եմ, որ այստեղ եք, հաջողություն եմ մաղթում երկու օրերին էլ ներկայացման եւ մաղթում եմ, որ ձեր Միացյալ Նահանգների գործուղում հանգստյան ժամանցը հաջերի անցնի եւ բարբերական լինի, այսինքն մենք հաջող ձեզ այստեղ կարողանանք տեսնել։ Անչափ շնորհակալ եմ։ Հեռուստադիտողներ, այս շաբաթվա համար այսքաններ, հիշեցնեմ սեպտեմբերի 5-ին եւ 7-ին Beyond the Stars թատրոնում դիտելու ենք Scotch and Whisky ներկայացումը կամերայի թատրոնի կողմից բեմադրված ռեժիսոր Արշալուս Հարությունյան եւ Տոմսերի համար զանգարեք ձեր հեռուստաէկրաններին, դուք տեսնում եք հեռախոսա համար։ Դե ինչ, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ այս շաբաթվա համար, այսքաններ, հաջողություն։ Global Arts-ը ներկայացնում է Կամերային թատրոնը Լոս Անջելեսում, Լուիզա Ներսիսյանը, Ռաֆայել Երանոսյանը, Անդրանիկ Հարությունյանը եւ Արփի Գաբրիելյանը Արշալուս Հարությունյանի մարազմատիկ Scotch and Whisky լավատեսական կատակերգություն։ Կանացի ագրեսիվ հմայքն դեմ դավաճանության, ստի եւ փշրվող զգացմունքների։ Scotch and Whisky։ Սեպտեմբերի 5-ին եւ 7-ին, երեկոյան ժամը 8-ին, Glendale Beyond the Stars Palace։ Դոնսերի համար զանգարը Ticketmiket 818-265-0506, Global Arts 818-975-33-33։ Հովանավորներ Levon Travel, V&A Construction, US Armenia TV։ Լավագույն ցանկություններով Կամերային թատրոն։